Հայ բարեգործական ընդհանուր միությունում անհատական ֆոտոցուցադրությամբ ներկայացավ նկարիչ Լեո Վարդանյանը։ Նրա ստեղծագործությունները աբստրակցիոնիստական են։ Ստեղծագործում է տարբեր մեդիաներով, խաղարկելով գիծն ու տարածությունը, ստանում է լույսի, գույնի եւ ռիթմի ներფერանգներ կամ վիբրացիաներ, ինչպես ինքն է անվանում։ Հեղինակը չցանկացավ մեկնաբանել ցուցադրությունը։ Իմ լուսամուտից, այսպես է նա կոչել շարքը։ Իմ լուսամուտից ու ոչ թե իմ պատուհանից, որտեղ էս ամբողջ թեմա կապնվում ենք հենց լույսի հետ ու ավելի շատ հենց ժամանակի հետ։ Ու լուսամուտը դառնալու է ոնց որ նկարիչի աչքերը, իր պերսպեկտիվ, իր տեսանկյունը։ Ներկայացված բոլոր աշխատանքներում նույն պատուհանն է՝ տարբեր տարիներին եւ օրվա տարբեր ժամերին։ Սա նկարչի ննջասենյակի պատուհանն է եւ այստեղից բացվող տեսարանը։ Աշխատանքների մեծ մասը տարբեր չափերի լուսանկարներ են, կա նաեւ ֆոտոտպագրություն կտավի, ակրիլ նկարչություն ապակու վրա եւ վիդեոինստալյացիա։ Այս կերպ հեղինակը ստեղծում է կառավարելի միջավայր, շեշտելով դրա այլաբանական նշանակությունը։ Սա ոչ թե հեղինակի ննջասենյակի պատուհանն է, այլ լույսի թրթիրները, դրա երանգները, որ ամեն վարկյան փոփոխվում են։ Կրկնության միջոցով Լեոն բացահայտում է հենց այս երևույթը՝ դիտողի ուշադրությունը տեսանելի բնորդից, լուսամուտից, շեղելով դեպի անտեսանելին՝ ժամանակը, ասում է ցուցադրության համադրող Աննա Գարգարյանը։ Սրահի մի անկյունում էլ լուսամուտի վիդեոինստալյացիան է, այն նույն վարակույրով, որը կա բոլոր նկարներում։ Օդի շարժումով, դիտողի հասակով եւ տեսանկյունով պայմանավորված լուսամուտից բացվող տեսարանն անընդհատ շարժման փոփոխման մեջ է։ Դա նաեւ ինչ որ մետաֆորն է մեր հասարակությանի մասին, որ մեր տեսանկյունից է շատ կարևոր է մենք մոտենալը, իրոք նայելը, բարձրանալ ու կարևոր է նաև տարբեր տեղերից նայելը մեր ամեն ինչը։ Հայ բարեգործական ընդհանուր միությունը մինչև հունիսի 3-ը հրավիրում է դիտելու Լեո Վարդանյանի «Իմ լուսամուտից» ցուցադրությունը։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։